ձերքերն ու ոտքերը չկային, թողնում էինք։ Ջաբրայելի դժողքից հրաշքով փրկված կապիտանը սարսափելի մանրամասներ է պատմել։ Երևան Blog.com-ը գրում է. Արամ Գաբրիելյանովը Telegram-յան իր էջում տանկային վաշտի հրամանատարի պատմությունն է ներկայացրել, որը վերաբերում է Ջաբրայելի մարտերին։ Պատմողը կոչումով կապիտան է, ով հրաշքով փրկվել է դժողքից։ Կապիտանը պատմում է, որ հրաման են տվել տանկային բրիգադով Ֆիզուլեից շարժվել դեպի Ջաբրայել։ Շարժվել են գիշերը, գնացել մոտ 7-ից 8 կիլոմետր ու միացել մնացած ուժերին։ Գլխավորել են շարասյուն ու անցել հակահարձակման։ Երկար են գնացել։ Արդեն առավոտյան հանդիպել են թշնամու հետևակային գումարտակին մոտ 200-ից 300 մարդ։ Նրանց ոչնչացրեցինք ու շարժվեցինք առաջ։ Գնացինք եւս մոտ 2-ից 3 կիլոմետր։ Այդ ժամանակ մեզ վրա հարձակվեցին թշնամու ԱԹՍ-ները եւ սկսեցին հարվածնել հասցնել։ Հարվածներից մեկը կպավ իմ տանկին։ Ես հրաշքով դուրս եկա տանկից։ Ինձ օգնեց փրկվել վերարկուն, որը հանեցի։ Օգնեցի տանկից դուրս գալ մյուսներին։ Դրանից հետո հասկացա, որ իմ վաշտը ոչնչացված է։ Հակահարձակումը տապալված է։ Ամենուր բղավոցներ են։ Տղաները խնդրում էին օգնել։ Շուրջ բոլորը ոչնչացված տեխնիկա էր ու դիեր։